Վերջին 100 տարիներու ընթացքին եւ ավելի հայ քաղաքական տադերապեմին վրա գործեին երկու կարևոր ուժեր։ Մեկը համայնավարներն էին եւ մյուսը ճաշնակցականները։ Հիմա ինչպես բադայեցա, որ համայնավարները, որոնք դիրագան էին Հայաստանի մեջ եւ սկալի ծևով ամրապնդած էին իրենք իրենց, ինչպես հա, որ անոնք չդիմացան եւ նոսրացան իշխանությունը գործունեցին, իշխանությունը գործունեցել է յետքալ ոչ մի քշիր սկսան ներգայացնել եւ այժմ կրետե աննկատ են, ինչպես հա, որ անոնք այդպես եղան համայնավարները, իսկ ճաշնակցականները որոշ քշիրը շարունակեցին ունենալ։ Այսօր բացահայտությունը իմ կարծիքով հետեւյալն է, որ համայնավարները դերմա գարզեցին թե ժողովրդավարական սկսպունքները որտեգրելով պիտի կարենան զարգացնել իրենց հերանգարները, պիտի կարենան նաև խորհրդային միությունը համայնավարներու ղեկավարությամբ ավելի լավ վիճակի հասցնել, այսին հավատացին, որ ժողովրդավարությունը գարմարի իրենց կամ իրենք կնան հարմարցնել ժողովրդավարությունը իրենց սկսպունքներուն եւ կաղապարներուն հետ, եւ այդտեղ ծախողեցան, որտեւ չի հարմարիր, նաեւ ժողովրդավարությունը չի հարմարիր ճաշնակցության կաղապարներուն հետ, բայց դարբերությունը ինչ է, անը որ ճաշնակցականները բադրանք չունեին, որ ժողովրդավարությունը պիտի հարմարցնեին իրենց, իրենք իսկ սպանե համոզված էին, որ ժողովրդավարությունը իրենց համար չէ, որտեւ իրենք ուրիշ սկսպունքներ ունին